Շնորհակալ եմ, կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին, չգիտեմ, գուցե լավ եղավ, որ ես հարցս պետք է ձեզ ուղղեմ տիկին Գրիգորյանի հարցից հետո, պարոն վարչապետ, անշուշտ խիստ կարևոր են Հայաստանի Հանրապետության ներքին եւ արտաքին քաղաքականությանը վերաբերող ցանկացած քննարկում, որոշում, պայմանագրի նախագիծ կամ արդեն վավերացված պայմանագիր, բայց այս օրերում եւ ընդհանրապես տարածաշրջանում եւ աշխարհաքաղաքական պրոցեսների համատեքստում դրանցից երկուսը խիստ առանցքային են, եթե չասենք ելակետային, հատկապես Հայաստանի Հանրապետության համար։ Այսօր խաղաղության համաձայնագրի կամ պայմանագրի վերաբերյալ բազմաթիվ հարցեր հնչեցին, սա գուցե նույնիսկ լավ է, այսինքն հանրության յուրաքանչյուր ներկայացուցիչ հետաքրքրված է խաղաղությամբ այնուամենայնիվ, եւ այս հարցում կուզեի ձեր, մեր եւ մեր նիստին հետևող քաղաքացիների ուշադրությունը գրավել, հատկապես ընդդիմության կողմից տարածվող մի թեզի շուրջ, որ ասում են, թե այս պայմանագիրը հերթական կապիտուլյացիան է, ընդհանրական գնահատական են տալիս, որ սա մի հրաշալի փաստաթուղթ է ի օգուտ Ադրբեջանի եւ մի խայտառակ փաստաթուղթ է ի վնաս Հայաստանի Հանրապետության։ Եթե մենք դիմում ենք պարզ տրամաբանությանը, ապա ըստ երևույթին պետք է որ Ադրբեջանը շահագրգռված լիներ մեկ րոպե շուտ ստորագրեր այս փաստաթուղթը, այնինչ իրականությունը դրանից մի քիչ տարբերվում է։ Ի դեպ, մեր ընդդիմադիր գործընկերները այս թեզը տարածելուց անմիջապես հետո չեն մոռանում ասել, որ փաստաթղթի վերջնական բովանդակությանը ծանոթ չեն, բայց չեն ալարում եւ այնուամենայնիվ իրենց քաղաքական դիվիդենտներ հավաքելու պրոցեսին համահունչ ինչ որ թեզեր են շարունակում։ Եւ երկրորդ թեզը, որի կուզեի անդրադառնալ, պարոն վարչապետ, դա միջազգային ատյաններից հայցերի հետ քաշումն է։ Այս ամբողջ աղմուկի մեջ հանրությունը լսում է հետեւյալ միտքը, որ Ադրբեջանը չունի միջազգային ատյաններում հայտեր, այլ միայն Հայաստանը ուներ եւ դա զիջում է միակողմանի եւ մենք հետ ենք քաշում։ Պարոն վարչապետ, կցանկանայի ձեր գնահատականը այնուամենայնիվ տաք, հուսով եմ այսօր այս հարցը կլինի վերջինը, երկարաժամկետում ինչ է շահում Հայաստանի Հանրապետությունը խաղաղության պայմանագրի ստորագրման դեպքում եւ ինչ է կորցնում։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Չեմ լսում, ճիշտ ասաց։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Ստեփանյան։ Գիտեք, ընդհանրապես կա հետևյալ նրբությունը, եւ այս հարց ու պատասխաններն էլ ինչի մասին էին, որ ընդդիմադիր պատգամավորը իմ նախորդ ուղերձներից մեջբերումներ էր անում, ես էլ դրան արձագանքում էի։ Հասկանում եք, ամեն ինչ կախված է նրանից, թե որն է մեր հայեցակարգը, որն է Հայաստանի Հանրապետության մասին մեր պատկերացումը, մեր ապագայի մասին մեր պատկերացումը։ Այս խոսակցությունը սկսել է էլի այս ամբիոնից, երբ որ ես 2023 թվականին առաջին անգամ խոսել եմ իրական Հայաստանի հայեցակարգի մասին, եւ այդ պահին, երբ որ խոսել եմ, եւ հիմա էլ հանրությանն եմ ներկայացրել իրական Հայաստանի գաղափարախոսությունը, դա ինչով է կարեւոր, որ մենք ըստ էության կողմնորոշվենք, ինչ որ չափանիշ ունենանք, ինչ որ բան գնահատելու, դա լավ է, թե վատ, դա ճիշտ է, թե սխալ։ Սրա մասին է խոսքը։ Որովհետև այդ բանավեճը անվերջ կլինի, եթե մենք չունենք ուղենիշ, եթե մենք չունենք չափանիշ։ Եվ այդ ուղենիշին համապատասխանով ես էլ եմ ուզում կամ նաև մի հատ ուրիշ բան, որ մեր ընկալումը, եւ որ ես երբ որ ասում եմ, որ խաղաղության համաձայնագրի տեքստը Հայաստանի շահերին մինիմալ անհրաժեշտ մինիմալ շեմը անցնում է, սա չի նշանակում, որ Ադրբեջանի պարագայում հակառակը պետք է լինի։ Որտեւ երկու կողմ են այդ ստորագրողները։ Եթե կողմից մեկը համարի, որ իր շահերին չի համապատասխանում, չի ստորագրի։ Ես ասում եմ, պատրաստ եմ դա ստորագրել, նշանակում է, ես ասում եմ, եւ մենք համաձայնվել ենք Ադրբեջանի հետ այդ տեքստի շուրջ։ Դա այդ համաձայնեցումը ինչ է նշանակում, որ երկուս էլ ասում են, մենք համարում ենք, որ մի մինիմալ շեմ կա առնվազն շահերի, որոնց համապատասխանում է։ Ինչ կկորցնի խաղաղության պայմանագիրը չստորագրելու դեպքում Հայաստանի Հանրապետությունը։ Խաղաղության բացակայության դեպքում ինչ կկորցնի։ Չէ, գիտեք ինչ է, այնքան անկանխատեսելի բան է, իսկ խաղաղության դեպքում ինչ կշահի։ Սրա մասին է խոսքը։ Սրա մասին է խոսքը, եւ այդտեղ ես չեմ կարծում, թե մեծ բարդություններ կան այդ հարցը քննարկելու համար։ Մենք պետք է հասկանանք, ի վերջո մեր ուզածը ինչ է։ Մենք պետք է հասկանանք, մեզ համար Հայաստանի Հանրապետությունը ֆորպոստ է, թե ֆորպոստ չի։ Ընդ որում ֆորպոստի ընկալումը դա արտաքին բան չի։ Էլի եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը մեզ համար ֆորպոստ է ավելի մեծ հայրենիք ունենալու համար, ավելի մեծ պետություն ունենալու համար, թե Հայաստանի Հանրապետությունը այն պետությունն է, որը մեր երազանքների պետությունն է։ Իմ ընկալումը այն է եւ մեր ընկալման տրանսֆորմացիան այն է, որ սա մեր երազանքների պետությունն է եւ մենք մեր երազանքների պետությունը այստեղ, այս ինքնիշխան տարածքում պետք է շարունակենք կառուցել։ Էս է ամբողջը։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Մեր բոլոր կարևոր ռեֆորմների դեպքում մենք միշտ ունեցել ենք աջակցությունը ժողովրդից, այսինքն սոցիալական հենարան ենք մեծ ունեցել եւ ես վստահ եմ, որ առաջիկայում մենք մեր սոցիալական հենարանը նույնպես մեզ կօգնի եւ կաջակցի պայմանագրի ստորագրումից հետո արդեն, երբ որ արդեն հրապարակային կդառնա տեքստը եւ բոլորը կտեսնեն, որ որևէ միակողմանի զիջում այս տեքստը չի պարունակում։ Եւ պարոն վարչապետ, կտրուկ անցում կատարելով այլ թեմայի, դուք երեկ հանդիպել եք Իրանից եկած պատվիրակությանը պաշտոնական, որը ղեկավարում էր Սեյեդ Աբբաս Արաղչին, շատ կարևոր հայտարարություններ հնչեցին երկկողմանի հանդիպումներից հետո, որոնք վերաբերում են թե երկու պետությունների համագործակցությանը եւ թե տարածաշրջանային առումով մեր համագործակցությանը։ Կխնդրեմ ձեր մեկնաբանությունը մեկ-երկու խոսքով։ Չէ, բայց ես ներողություն խնդրելով այնուամենայնիվ ձեր հիմնական հարցի շրջանակում մնամ, որովհետև սոցիալական հենարանի մասին, ես երբ որ այս ամբիոնից խոսեցի իրական Հայաստանի գաղափարախոսության մասին, ես արձանագրեցի, որ այդ գաղափարախոսությունը Հայաստանի Հանրապետությունում զրո կողմնակից ունի այդ պահից։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Ես չեմ ասում, որ Հայաստանում այդ գաղափարախոսությունը, այդ մոտեցումը բան ունի, սոցիալական ընդլայնված հենարան ունի, կողմնակիցների ճնշող մեծամասնություն։ Ես չեմ ասում դա։ Ես ասում եմ, դա առաջարկ է Հայաստանի քաղաքացիներին։ Եվ քաղաքացիներից յուրաքանչյուրը պետք է ինքնահայտարարագրվի, սա կենսական անհրաժեշտություն է։ Եվ այ այս բանավեճը դրա մասին է, սա քաղաքական բանավեճ է։ Այստեղ այնպես չի, որ ընդդիմության ներկայացուցիչների հետ ինչ որ անձնական խնդիր ունենք, պարզաբանում ենք։ Չնայած քաղաքական հարցերը ինչ որ մի պահի նաև անձնավորվում են։ Ես ասում եմ, որ սա է մեր ճանապարհը եւ պատկերացումը։ Հիմա եթե այսօրվա բանավեճը վերաձևակերպենք, ես ուղիղ ասում եմ, չկա սոցիալական հենարան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է որոշում կայացնեն այսօրվա բանավեճի հարցի վերաբերյալ։ Մենք շարունակում ենք Ղարաբաղյան շարժումը տարբերակով եւ գնում է մեր ժողովուրդը մեր հարգելի ընդդիմադիրների հետևից կամ ընդդիմադիրների առաջնորդությամբ, կամ մենք գնում ենք իրական Հայաստանի գաղափարախոսությամբ, խաղաղության պայմանագիր ենք ստեղծում, կենտրոնանում ենք մեր երազանքների պետությունը, մեր երազանքների պետություն դարձնելու բանի վրա, գործի վրա։ Ընտրությունը, խորհրդարանական ընտրությունը տեղի ունենալու 2026 թվականին, հունիսին, ըստ ամենայնի։ Բայց այսօր է այդ ընտրությունը։ Այսօրվանից ամեն քաղաքացի իր համար այդ ընտրությունը պետք է կայացնի։ Եվ Հայաստանի կառավարությունը, էս պարզ է, չէ՞, երբեք ոչ մի միջոց չի ձեռնարկելու, որ վայ ոնց անենք, որ քվեաթերթիկում էս մի քվեատուփի մեջ Ա ընտրությունն է, ոնց անենք, փոխենք, դարձնենք։ Մենք չենք անելու դա, չենք արել, չենք են անելու։ Սա մի կողմից լավ է քաղաքացու համար, որովհետև իր ձայնը արտահայտվելու է։ Մյուս կողմից էլ սա պատասխանատվությունը, որը մենք տեղապահի կարգավիճակով կրում ենք միայն մեր վրա, ընտրությունների օր այդ պատասխանատվությունը բաշխվելու է ընտրության մասնակցող բոլոր քաղաքացիների վրա։ Այն որ ասում է 3 միլիոն վարչապետ կա, այդ քվեարկության պահին, այդ քվեարկության պահին, նու ընտրողների ցուցակում երևի ավելի քիչ են մարդիկ, թիվը չեմ կարող։ Այ այդ ընտրության պահին, ոնց որ վարչապետը որոշումներ ա ստորագրում եւ այլն, եւ այլն, կառավարությունը, այ այդ ընտրության պահին այդ ընտրությունն ա տեղի ունենալու, եւ այսօր էլ ա այդ ընտրությունը։ Եվ այսօր էլ ա այդ ընտրությունը։ Մեր ընդդիմադիրները շաբաթը մի անգամ կոչ են անում, որ եկեք ժողովուրդ իշխանությունը փոխենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Դա ինչի մասին է։ Դա սրա մասին է։ Ես բացարձակապես դեմ չեմ, անկեղծ եմ ասում, նույնիսկ կողմ եմ։ Եթե մեր ժողովուրդը գտնում է, որ մենք գնում ենք սխալ ճանապարհով, ես կոչ եմ անում, թող դուրս գան, արտահայտվեն եւ Հայաստանում անեն իշխանափոխություն։ Եթե տենց գտնում է, որովհետեւ սա շատ պատասխանատու պահ է, ստեղ այն բաներ, այն սովորական ռեժիմները չեն աշխատում։ Ստեղ չկա, որ ամենատարբեր վայրի վերումներ, շատ հստակ է ընտրությունը, բայց ընտրությունը հիմա է, որոշ ժամանակ հետո լինելու է քվեարկություն, բայց ընտրությունը պետք է կատարվի։ Սրա մասին է խոսքը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։